Ոռոգման ցանցի խնդիր, չմշակվող վարելահողեր, գյուղտեխնիկայի բացակայություն, համայնքի զարգացման ուղղված ոչ ճիշտ եւ նպատակային քայլեր եւ այլ խնդիրներ։ Տեսողում առաջնային լուծում պահանջող հարցերը շատ են, բայց պատասխաններ չկան։ Խնդիրները տեղում հասկանալու ու քննարկելու նպատակով Լոռու մարզպետը տեսողում էր մարզի ղեկավարը հանդիպում ունեցավ նախ համայնքի ավականու ու հողագործությամբ զբաղվողների հետ։ Համայնքում 667 հեկտար վարելահող կա, որից 560 հեկտարը քաղաքացիների սեփականությունն է, 106-ը համայնքային է, սակայն մշակվում է ընդամենը 7-ից 10 հեկտարը։ Նման պատկեր Լոռու մարզի ոչ մի համայնքը չունի։ Մեր նման երկրում, որտեղ վարելահողների սակավություն կա շատ մեծ, նման, այսպես ասեմ, քաղաքական շքելությունը մենք մեզ թույլ տալ չենք կարող, եւ վարելահողները վերած են արոտների, եւ ոչինչ չանենք, որ այդ արոտները վերադառնան վարելահող կարգավիճակի եւ բարիք ստեղծեն մեր համար եւ մեր երկրի համար։ Սա բոլորս երևի համաձայն են, որ անընդունելի վիճակ է։ Թե ինչու են վարելահողերը վերածվել արոտների, բնակիչները այս հարցում միակարծիք չեն, ոմանք ոռոգման բացակայությունն են պատճառ բերում, ոմանք մեղադրում են խոշոր եղջերավորանասուններ պահողներին, ասում են կենդանիները անարգել մտնում են ցանկատարածություններ ու աշխատանքը հողին հավասարեցնում, ոմանք էլ հող չմշակելու համար գյուղտեխնիկայի բացակայությունն են շեշտում կամ կարկուտի ու ցրտահարության վտանգը։ Մեր հողերը մի խոտ չունեն, այսօր կողերը լրիվ ծախել են։ Ես ինչի մասին եք զրիցում։ Ճիշտ ներկարացեք նոր կառավարությունը, նոր մարզպետը, որ դաշտերը ցանել են, մեր երեսեն հարևանը Սարայիկը, ու կողերը ընդդեմ։ Դեն մեկ ասի ծիծի, դե 4 վոլտանի որը առածով, կենթանիները գնան մարզի։ Դու նաուղերը ընդհանրապես ոչ մի տեսակ են ասում, դի չմտնի։ Ոչ մի տեսակ են ասում։ Հիմնականում բողոքը ձիպահողներին է ուղված, դսեղում ձիաբուծությամբ զբաղվողները շատ են, կան մինչև 200 եւ ավելի ձիպահողներ։ Հողագործներն ասում են, ձիերը արոտավայրեր են դարձրել վարելահողերը, դրա համար չեն մշակում։ Մարզպետի պահանջն է նման բան թույլ չտալ ու պետք եղած դեպքում պատժել օրենքով։ Աշուն օրուզման հիվանդության զբաղվի իր հողերը վարում է։ Եթե որը մեկի ձի կարուսապտնում ձեր հողը, խնդրում եմ անձամբ ինձ եկեք ասեք, պարոն Օբսեփյան, դա ձեր հողը կա, ուրեմն երկու տարբերակ, մեկը ուղղակի իրար այդ մարդավարի խոսում ենք, հասկանում են, մյուսը անցնում ենք մյուս մեթոդների, դե դուք բոլոր վարչական ռեսուրսները ունեք, որ այդ մարդն առաջինը տուգանեք, երկրորդը ավելի մեծ տուգանեք, երրորդը արդեն ավելի ուրիշ պատմության մեջ։ Դեք գիտեք ինչ, պարոն Մարտիրոսյան, չէ, մի րոպե, եթե ուզում եք ցավս լավամարտել, լավամարտ չիննելու դեպս։ Ինչ վերաբերում է ոռոգման ցանցին, համայնքի ղեկավարն ասում է, թերացումներ են եղել, մարզի ղեկավարն էլ հակադարձում է, պատճառը անբարեխիղճ մոտեցումն ու անպատասխանատու վերաբերմունքն է։ Որպես տեր, որպես պետության ներկայացուցիչ դուք եք, գլխին կանգնեք, ասեք, իմ պետությունը փող ա տվել, որ իմ համայնքում ջուր քաշի, ուրեմն քաշեք մարտավարին, ոչ թե որ պետությունն ա տվել, ուրեմն ոչ մեկին, սակայն ինչ ուզում են կանեն, վերջում են ջուր չունենան խմելու և ոռոգման։ Նախորդ տարիներին համայնքի ոռոգման համակարգի մի շարք ծրագրեր են իրականացվել։ 2012-ին օրինակ կառավարության որոշմամբ կառուցվել է ծովերից դուրս եկող մայր ջրատարը։ Ջրատարի հետ խնդիր չկա, պարզապես այս տարածքներում հողերը չեն մշակում։ 2014-ի ավականու որոշմամբ ինքնահոս ոռոգման ջրագծի նախագիծ է պատվիրվել։ Համայնքը համաֆինանսավորում է կատարել նաև գյուղական տարածքների տնտեսական զարգացման ծրագրերի իրականացման գրասենյակի կողմից դսեղում իրականացվող ջրամատակարարման համակարգի վերակառուցման ծրագրում։ Այս եւ այլ ծրագրերը իրականացվել են, ջրատարերի հետ խնդիր ըստեյության չկա, ոռոգում կիրականացվի, եթե ցանկություն լինի։ Այս ամենը պարզ դարձավ շրջայցի արդյունքում։ Մարզի ղեկավարը շրջեց դսեղի ծովեր կոչվող տարածքում ոռոգման ցանցի առկայությունը ստուգելու նպատակով։ Մարզկետից դեպի դսեղի ծովեր եկող ոռոգման համակարգի հատվածում փոքր խնդիրների կարգավորումից հետո համայնքը լիարժեք պատրաստ կլինի ոռոգելու հարյուրավոր հեկտարներ։ Մենք այսօր համոզվեցինք, որ ոռոգման համակարգը կա, ինքը գործում է եւ շատ քիչ խնդիրներ կան, այսինքն դրա հետ կապված, եւ կարելի է այս պահից սկսած էլ հարյուրավոր հեկտարն էլ դարձնել ոռոգելի, եւ այս հարցը ուղղակի պետք է կանոնակարգել, եւ աշնանից սկսած պետք է արդեն այս հողերը գոնե մասամբ, այսինքն ամեն տարի ավելացնելով ծավալները, պետք է մշակել, որովհետեւ ելի եմ ասում, դա շատ մեծ քեղություն է Հայաստանի նման երկրում ունենալ 600-ից ավել հեկտար վարելահող եւ չմշակել դա։ Մարզի ղեկավարի խոսքով, այն, որ իրավիճակը համայնքում նախանձելի չէ, պայմանավորված է եւ գյուղացիների մոտեցումներով, եւ համայնքապետի ոչ ռացիոնալ աշխատանքով։
Համայնքապետը այս տարիների ընթացքում կարելի ասել ոչինչ չի արել այդ խնդիրները լուծելու համար և չի համագործակցել գյուղացիների հետ։ Այս պահից սկսած պետք է դա կարգավորել, այս անընդունելի վիճակից դուրս գալ։ Անտարբերության զգացողություն ամենայն դեպս ես զգում եմ և նաև գործընկերային մթնոլորտը, որը որ պետք է լինի, որը գրավականն է բոլոր գործընթացների, նույնպես բացակայում է ցավոք սրտի։ Անդրեյ Ղուկասյանը համայնքի ղեկավարին հորդորեց անել ամեն ինչ, որպեսզի մշակվող հողատարածքները տարեց տարի ավելանան և հողագործությամբ զբաղվելը կրի մասսայական բնույթ, եկող տարի էլ ներկայացնեն բացառապես գյուղատնտեսության զարգացման ուղղված սուբվենցիոն ծրագրեր, իսկ կատարված ուսումնասիրությունների արդյունքները հանգամանորեն վերլուծության կենթարկվեն Լոռու մարզպետարանում։ Տաթևակոպյան, Մերձադևոսյան, Մոլորակ։